Ադրբեջանի եւ Թուրքիայի նախագահներ Իլհամ Ալիևը եւ Ռեջեփ Թայիպ Էրդողանը նոյեմբերի 8-ին մասնակցելու են Բաքվի վերահսկողությանն անցած վարանդայում օթանավակայանի բացման արարողությանը։ Վաղվանից ուժի մեջ է մտնում նախարարի հրամանը, ըստ որի աշխատողը պետք է գործատուին ներկայացնի կորոնավիրուսի դեմ պատվաստումը հաստատող սերտիֆիկատ կամ 14 օրը 1 թեստի բացասական արդյունքով փաստաթուղթ։ Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանը ազատ չի արձակվի, վերաքննիչ քրեական դատարանը մերժել է բողոքը։ Հուսով եմ, մոտ ապագայում կունենանք ստորագրված համաձայնություն Պարսից ծոց և Սև ծո միջանցքի վերաբերյալ, ասել է Արարատ Միրզոյանը Հնդկաստանի արտաքին գործերի նախարարի հետ ասուլիսի ժամանակ։ Մոսկվայի և համայն Ռուսիա պատրիարք Կիրիլը Դանիլովի վանքում Երակոմ հանդիպում է սկսել ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի և Կովկասի մահմեդականների վարչության նախագահ Շեյխուլ Իսլամ Ալլահշուքր Փաշազադեի հետ։ Սահմանադրական դատարանը մերժել է դատական օրենսգրքի փոփոխության սահմանադրականությունը վիճարկելու վերաբերյալ Հայաստանի նախագահի դիմումը։ Մարդու իրավունքների պաշտպանը հանդիպել է միջազգային պաշտպանության կենտրոնի պատվիրակության հետ, քննարկել են իրավական ոլորտի վերաբերյալ բազմաթիվ հարցեր։ Այսօր մեր ժողովրդի և երկրի համար դժվար ժամանակներ են, սակայն հավատում ենք, որ Աստծո օգնությամբ և բարեկամ երկրների առաջին հերթին Ռուսաստանի Դաշնության աջակցությամբ կկարողանանք հաղթահարել դրանք։ Գարեգին II ծայրագույն պատրիարք և ամենայն հայոց կաթողիկոսը պատվիրակության ուղեկցությամբ Մոսկվայում Սուրբ Դանիելի պատրիարքանիստ վանքում հանդիպել է նորին սրբություն Մոսկվայի և համայն Ռուսիո Կիրիլ Ա պատրիարքի հետ։ ՀՀԿ Երևանի երիտասարդական կազմակերպությունը կազմակերպում է ստորագրահավաք Երևանում Շուշիի փողոց անվանակոչելու պահանջով։ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսով վարակման 1217 նոր դեպք, վարակվածների ընդհանուր թիվը 275077 է։ Մահացել է 31 մարդ, մահվան դեպքերը 6883 են, մեկ օրում առողջացել է 521 մարդ, առողջացածները 250055 են։ Աշխարհում կորոնավիրուսով վարակվածների թիվը ավելի քան 239 միլիոն է, մահվան դեպքերը մոտ 5 միլիոն են, առողջացել է 215 միլիոնից ավելի մարդ։